Ողջույն հայկական ֆուտբոլի սիրահարներին, ես լրագրող Վլադիմիր Գաբրիելյանս եկել եմ հայտնելու, որ sportworld.am լրատվամիջոցը հասանելի է արդեն նաև YouTube-ում։ Այստեղ դուք կարող եք հետևել բոլոր սպորտային իրադարձություններին արդեն մեկ տեսաշարերով։ Այսօր տեղի կունենան նաև Հայաստանի գավաթի քառորդ եզրափակչի պատասխան հանդիպումները, որտեղ միմյանց հետ ուժերը կչափեն Լեռնային Արցախը և Փյունիկը, Արարատ Արմենիան և Ուրարտուն։ Առաջին հանդիպումներն ավարտվել են, Փյունիկ Լեռնային Արցախ հանդիպումն ավարտվել է 7-2 հաշվով, իսկ գավաթակիր Արարատ Արմենիան առաջին հանդիպումն ավարտել է 1-0 հաշվով։ Մենք ներկա կլինենք գործող գավաթակրի հանդիպմանը և բոլոր իրադարձությունների մասին կլուսաբանենք հենց մրցավայրից։ Վլադիմիր Գաբրիելյան, հատուկ sportworld.am-ի համար։